Գործման հովանավորն է Vivaro, հարցեք հաճույքի համար։ 100 միլիոն դրամ Vivaro-ի GT եւ Betconstruct խաղերի անվճար մրցաշարերում։ Ամենօրյա մրցաշարում յուրաքանչյուր առաջին տեղը զբաղեցնողը կստանա 1 միլիոն դրամից ավելի գումար։ Օրական խարկող գումարը 3 միլիոն 400,000 դրամ։ Ամեն օր 10% cashback։ Եվ վերջապես, գլխավոր մրցանակը նոր Nissan Terrano ավտոմեքենա։ Մանրամասները vivaro.am կայքում։ Մամ ջան, վերջ շուտով կմիանամ ձեզ։ Տղեր եկեք, միացեք։ Աղջիկս է զանգում։ Ահա, միացանք։ Մամ ջան, պապ ջան, ոսենք արդեն։ Միացանք։ Ժողովուրդ ջան, դուք էլ միացեք։ You come! Միացում! You come! Միացեք շարժական հեռախոսակապի ունիվերսալ ծառայությանը եւ ստացեք մինչեւ 2 անգամ շատ ինտերնետ։ Իսկ ներառված ռոպեները սպառելուց հետո անսահմանափակ զանգեր You come շարժական ցանցի ներսում։ You come, միավորող կապ բոլորի համար։ Սենյոր ստայտողներ, դու գիտեք, որ քաղաքական իրավիճակը կրկին լարվել է, պարոն Ծառուկյանը Հայաստանում չէր, նա հիմա Հայաստանում է եւ մենք փորձենք հիմա լսել նրա կարծիքը քաղաքական զարգացումների մասին, բարեկո պարոն Ծառուկյան։ Բարևձեզ։ Պարոն Ծառուկյան, դուք Սերժ Սարգսյանի եւ Քոչարյանի հետ համագործակցում եք, ուզում եք նրանց բերել իշխանության։ Այդ հարցը դրված օրակարգում եւ մարդիկ ասում են, այ Ծառուկյանը ուզում է Քոչարյանին կամ Սերժին բերի իշխանության։ Ուրեմն Պետրոս, ես ասենք թե մարդ է, որ երբեք որ ինչ որ բարբերնիցս դուրս է գալի, ես գիտես հազվադեպ մարդկանց եմ, որ ասել եմ, ես ինչ որ ասել եմ, իմ ասածներն արել եմ, չկա այդպիսի բան, որ առաջ չլինեմ։ Ես ասում եմ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, իրենք ասենք թե իրենց պաշտոնավարման ժամանակ արել են։ Այսօր ես կարամ մեկ անգամ եւս իմ ժողովրդին ասելու, որ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան իմ բարգավաճի հետ կապ չունեն եւ նրանք չեն կարող բարգավաճով իմ միջոցով ինչ որ գան քաղաքականություն։ Ես հայտարարում եմ որպես Ծառուկյան, եթե այդպեսի բան լինի, յուրեմն ես անբարեական ընտանիքի զավակ եմ։ Ես չեմ կարող մարդկանց հասցեին, որոնք եղել են մեր երկրի առաջի դեմքերը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, որևէցե այլ, ասենք թե ինչ-որ այլ կերպ արտահայտվելու, ես այդ մարդը չեմ։ Հերիքա ժողովրդին, հասկանում ես, այսպեսի ինչ-որ ցեղ շպրտելով, ֆրցնելով, ասելով, այս ժողովուրդը մեղ կա, ձեր ցավը տանեմ, ոչ թե խոսքեր պետք է ասեն, գործ պետք է կատարեն։ Քաղաքապետի ընտրություն եղավ, ես այսքան կարայի չմասնակցեի, ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ երևալու, ոչ մի ոչ փող վաստակելու, այլ հակառակը հնարավորությունս օգտագործեմ իմ երկրի, իմ ժողովրդի համար։ Ես դուրս եմ ասում, ոչ թե խոսքեր եմ ասում, իրական դա է, հաթաթ նայեք, չի կարելի ժողովրդին այսքան խափել, ֆրցնել, կամ ասենք տարբեր ձևերով, Facebook-ներով, եսի միշտ տարածելով, քաղաքապետի ընտրությունը բերեցի 20 պետությունից, 38-ը քաղաքապետ, քաղաքապետ, որը 10 մեր պետության չափ բնակիչ ուներ, 28 միլիոն, քաղաքապետ, որ աշխարհի 7-նյակի մեջ համատե ամենալավ քաղաքապետը, Անգլիայից, Իտալիայից, Իսպանիայից, Սինգապուրից, բերելով ներդրողներին, 18 ներդրող էի բերել, քաղաքական գործիչներ էի բերել, որոնք մարդիկ տեսնելով, ասելով, քննարկելով ծրագիրը, պատրաստ էին ներդնելու ոլորտներով, բաժանելով, ասելով, իհարկե մեր աջակցությամբ, մեր վստահությամբ, ու ես իմ ժողովրդին ասացի, ժողովուրդ ջան, երևանցիներ ջան, որ պատրաստ են ոչ թե ծրագիրը ձգվի, հիմա փող չկա բյուջեում, գարունը կլինի, գարունը մինչև հավաքվի, տարվա վերջ պետք է լինի, ասի հաղթելուց անմիջապես մյուս օրը ծրագրերը իրականացնել եմ, ես տեսնում եմ իմ ժողովրդի հետ շփվում եմ, նրանք այսօր սաղ բոլորը դուրս են եկել փողոց, լավ ապրել են ուզում, ուզում են այդ տանջանքից, այդ չարչանքից դուրս գան, բոլորն են ուզում, որ այսօր ես ասում եմ Երևանում մարդիկ կան, բնակարաններ, 2 սենյականոց բնակարանում 9 հոգի, 12 հոգի, որ 27 տարում բնակարան չեն ստացել, գոնե հնարավորություն ունենան, ասել են 65,000 դրամով, գոնե տարեկան 2,500 հոգու համար 12 թաղապետարաններում, ասեն թե թաղերում կառուցվի,
8 տարով որ մարդը կարող է բնակարանի տեր լինի, որ արդեն ծրագրերը պետք է իրականացնենք, անենք։ Բոլորը գիտենք, ասենք, там հիմա լիֆտերի հարցներ, կամ ասենք թե վթարային բնակարանների հարցներ, երթևեկության հարցներ, որ արդեն պայմանավորված եկած, կամ լիֆտերի վերականգնման, հիմա ասեցին, դե ես ինչ ասեմ, շնորհավորեցի, չէ՞, ու չասեցի, բայ չէ էսյան։ Բոլորը վերագրեցին ոչ թե քաղաքապետի ընտրություն, այլ շուտով որ հեղափոխություն։ Հանրապետականը չէր մասնակցում։ Բացառված, ոչ տեխնացու կար, որ այլ մասնակցում էին, ում օգտին, թող ասեմ, որ 12 թաղապետերը ում էին աջակցում։ Երևանի թաղապետերը։ Երևանի թաղապետարան, թաղապետեր, այո, կամ այդ երևացող մեծարուստ օլիգարխները ինձ էին աջակցում։ Հանրապետականի։ Հանրապետականի իհարկե, դա ասինքս նրանք, ոնց ասեմ քեզ, ով իշխանությունն նրա կողքին են։ Հիմա նրանք ում են աջակցել։ Դու բոլորն էլ գիտեն, ժողովուրդ էլ գիտեն, չէ՞։ Բայց ես ինչ ասի, ձեր ցավն էլ տանեմ, շնորհավորում եմ, ես ցանկանում եմ վերնաուր աշխատանք եւ ծրագրի իրականացում։ Հիմա տեսնեմ, մեր հարգելի քաղաքապետը իր ներկայացած, թե չգիտեմ ինչ է ծրագիրը ներկայացել։ Այդ ծրագրերը օր-օր իրականություն դառնալու, երթևեկությունն է փոխվելու, լիֆտերն են լրիվ 4 մետրանոց լիֆտեր լինելու, այն միջին խավը ունենալու արդեն բնակարաններ 8-ից 10 տարում 50-60 քառակուսի բնակարաններ են ունենալու տարեկան Երևան քաղաքում, թող վերցնի մենք էլ կտեսնենք։ Բանդարյան, ասում են դուք չեք աջակցել հեղափոխությանը։ Մենք ձեր հետ քննարկելու չունենք այդ թեման, դուք ստիպված եք եղել դա անել, ազգային ժողովում ստիպված եք եղել, եւ հետեւաբար ձեր հետ կիսվելու, քննարկելու կոմպրոմիսի թեմա չկա։ Ուրեմն ես հիմա ասեմ, թող իմ հարգելի բոլոր ժողովուրդներն եւ սփյուռքահայությունն եւ Հայաստանի հայությունն տեսեն, որ առաջի օրվանից հեղափոխությամբ, որ պարոն Նիկոլ Փաշինյանը, որը մասնակցում էր Լեննականից, մենակ, որ նայում էր դաժե քայլելով 2 հոգով, 3 հոգով, 20 հոգով, գալով հասավ Երևան։ Հասնելով Երևան առաջի հանդիպում օպերայում եղավ, ինչքան մարդ կլեր առաջի հանդիպմանը, Պետրոս։ Առաջինը քիչ էր։ Ինչքան էր։ Ու չեմ հիշում, բայց քիչ էր։ 800, 1000, 1200 մարդ չէր։ Այդ ո՞նց է լավ երկրորդ օրը ավելացավ։ Ո՞նց եղավ։ Ո՞նց եղավ, ես ասում եմ։ Ո՞նց լու։ Խիմչա բլումաով ունի։ Ես ասեմ, հեղափոխությունը մեքենաներով ջերեր եմ ուղարկել։ Կողը դել են ասում չի եղել։ Ես նույնպես եմ ասում, ամեն ինչով ու ամենակարևորը մի բան եմ ասում, որ Նիկոլ Փաշինյանին, Սասուն Միքայելյանին, Արադ Միրզոյանին, որ ձեր փակալեցին, որ այդ միակամից վերցեցին ու տարան, ի՞նչ եղավ։ Ով առաջինը իրենց կողքը կանգնեց, հայտարարեց, որ ես իրենց կողքին եմ, իմ ժողովրդի հետ եմ, ժողովրդի կողքին կանգնած եմ, իրենց, ոնց ասեմ, ծրագիրը, նպատակը պետք է իրականություն դառնա։ Այդ ժամանակ ոչ մեկը չգիտեր, չեն պատկերացնում, մտքով չեր ասնում, եւ դա Նիկոլի մտքով է չեր ասնում, որ հնարավոր է Սերժ Սարգսյանը հրաժարական տա, որտեղ բացառված էր։ Բայց ես կանգնել եմ կողքին եւ Սերժ Սարգսյանի հետ շատ սուր խոսակցություն եղել այդ ժամանակ։ Հենց այդ պահին հայտարարությունից հետո իրական մարդկին կարող Սերժ Սարգսյանը ի՞նչա պատահել։ Որ ես ի՞նչ կատարվեց, ես մեջքից խփել եմ։ Այսինքն Սերժ Սարգսյանը զանգել է։ Անմիջապես։ Անմիջապես զանգել է եւ ես ասել եմ, ես եթե քո գործընկեր լինեի, քո կողքին կլնեի եւ կոալիցիայում կլնեի, ես ընդդիմադիր եմ իմ ընդդիմադիր գործընկերների հետ։ Եվ ամբողջ թիմին տեղակ եմ բայ, թիմի ցավն էլ տանեմ։ Բոլորը մի մարդու պես, որ ասել եմ, ասում եմ, այն ժամանակ դեռ այդպեսին ոչ մեկի մտքով չէր կարա ասնել, ոչ մեկի մտքով։ Բայց ես մոռանալով ամեն ինչ, որ արդեն կոկորտս էր ասել, որ պետք է բրծնենք, բայց ես չեմ ցանկացել արուն թափի։ Եվ ասելով, որ մենք կողքին ենք, պաշտպանելու ենք եւ ցույց ենք տալ ձեռնացի վերցնելու։ Եվ խորհրդարանում դες ոչ թե ստից բարեր եմ ասում, ես ինչ ցույց եմ տվել, գլուխ գովալու բաներ ասեմ։ Ու հիմնական խնդիրը երկրորդ օրը հարցը չբարձացեցին խորհրդարանում, իրենց անձնապատմություն վերցնելու, իրենց կալանավորելու, որ ասել խոսում են, մեզ մենակ 3 հոգով, 3 հոգով հեղափոխություն ալինում։ Ասեն դարեմ Սարգսյան այդքան նվիրյալ, ես ասեմ, նայելով այդ մարդու հետ այդքան չեմ շփվել, որ իր կյանքը կտա իր նպատակի ծրագրի համար։ Մարուկյանը ասեն թե մանեն, ոչ մի բան չեն արել, ինքը մենակ իր կողքով հեղափոխություն արեց ու մարդիկ էլ տենց եկան։ Չի կարելի, եղբա ջան, ասեն թե կամ խորհրդանու, որ պետք է լիներ ընտրություն, առաջինը եթե Ծառուկյանը, մեկ երրորդը չտար, ու ամենակարևոր մի բան էլ ասեմ, երբ որ Սերժ Սարգսյանը այդ մեր հայտարարությունից հետո հրաժարական տվեց, այդ ժամանակ արդեն հրաժարականից հետո սառույցը կոտրվեց,
Արդեն հազարավոր ժողովուրդ դուրս եկավ։ Մինչև դա ես ուզում եմ ասել իմ ժողովրդին, իմ ժողովուրդը բոլորն էլ գիտեն, բոլորն էլ տեղյակ են, ես ուզում եմ իմ ժողովուրդը ինձնից լսի։ Այն ասածները ես չեմ կարա երբեք ու երբեք իմ ժողովրդին դավաճանեմ։ Ես կարամ կորցնեմ, դուժեմ հանուն իմ ժողովրդի, որը իրական կյանքում դարել եմ, ինչքան էլ ուզում ա ցեղ շպրտեն, ինչ անեն, միևնույնն ա, երկրորդ օրը ելույթ եմ ունենալու, ասելու եմ, և այդ բոլորը պարզվելու ա և գնալու ա, մեկ երրորդ ձայնը տվել եմ, ես կարա ինտեգրացիոնը դնեի, հարց եմ տալի, հազար ձևից, աշխարհից, տարբեր նախագաներ, վարչապետներ, գործարարներ, Էմիրատներից, Եվրոպայից, Անգլիայից, Ռուսաստանից, բայց ես այդ ամբիցիոզ սենց մոլուցկով պաշտոնի վայ, դա չարչարանքա, տանջանքա, դա քո ընտանիքն ա, պետք է անես ժողովուրդը դա զգա, որի հիման վրա ասել են, ասել եմ իմ ժողովուրդը ոնց ուզի, ժողովրդի ցավը տանեմ, ասել եմ ձեր թեկնածուին, չեմ ասել Նիկոլ Փաշինյան, ասել եմ իմ ժողովուրդը ում ուզի, և հրապարակում եմ պարոն Փաշինյան հետ, ներկա եղ ասեմ ժողովուրդ ջան, 10 անգամ էլ լինի ձեր ուզածով ա լինելու, ձեր կողքը կանգնացեմ, և մեկ երրորդը դրել ենք, ներկայացել ենք, և իրոք լիգիտիմությունը, այսօր հեղափոխությունը առանց արյան չի լինում, ու այսօր վլաստը հենց այնպես չի տրվում, բայց Սարուկյանը ամեն ինչ մի կողմ դնելով կանգնել ա, օրինական ա եղել, ես դեմ չեմ, Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո ժողովուրդը ոտ երել է, Արյունով կլներ, ես կլներ, կլներ արդեն հրաժարականից հետո, բայց ես դրել եմ ավելի օրինականացնելով, լիգիտիմ դարձնելով, աշխարհին ցույց տալով, և իմ ուզածը ինչը, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ փող ձեր ցավը տանեմ, ով եկավ ստուգեց, ով եկավ ինչ արեց, ասենք թե այսօր ես երկրում պետք է մարդ հեղինակություն ունենա, անուն ունենա, գործ ունենա, ձեր չի տալի, պետք է բոլորը սաղ կատարող լինեն, ասենք թե այսօր ես ինչ վատ բան եմ արել իմ ժողովրդին, նայել եմ այսօր ասենք թե ժողովրդի վիճակը, նայելով այս ծանրությունը, այս ամեն ինչը, թանկությունը, ամեն ինչը, գործազրկությունը ներդրում չկա։ Պարոն Տարկյան, ստեղից հարց ա ծագում, լավ, Նիկոլն ասում ա, որ ժողովուրդը պահանջում ա և ճիշտ ա, որ ընտրությունները ընեն դեկտեմբերին, ինչու դուք չեք ցանկանում այնպես, ինչպես վարչապետն ա ցանկանում։ Մի րոպե, պարոն վարչապետը ասել ա, պատրաստ ենք քննարկման, որ պետք է գան քննարկեն, մենք էլ ենք պատրաստ, մենք ասենք ժողովրդի հետ ենք, պատրաստ ենք քննարկման… Ինքը ասում ա դեկտեմբերին։ Մի րոպե, ասում ա, մենք հիմնական ուզում ենք ասենք, թե ինչ որ կառավարության ծրագիրը ընդունված ա, ծրագրի կետերը կատարենք, ասենք, հիմի դա կլի դեկտեմբեր, ու մենք չենք ասում, մենք չենք ուզում, մենք ուզում ենք, մենք ասենք, թե այսօր իրա կողքին եղել ենք կանգ, այսպես մենք կանգ մեր պետության մեր ժողովրդի կողքին, որը մենք ժողովրդի հետ ենք, ասենք թե այսօր ի՞նչն ա խնդիրը, ես պարզ ասեմ, թող սաղ ժողովուրդն էլ իմանան, հիմնական խնդիրը հրատապ լինելու, նայելով որ քաղաքապետի ընտրությունը, ոնց որ քաղաքապետի ընտրությունը վերափոխեցին հեղափոխության, հիմա նույնը ուզում են ասենք, թե առանց օրենք փոխելու, առանց ես, որտեղ ժամանակ անցնի, ասածները իրականություն չի դառնում, ինչ որ ժողովուրդը սպասում ա, խանգարող կա էս, էսը, բայց մենք պատրաստ ենք, էլ ենք պատրաստ, նորից եմ ես ասում, այդպեսի հարց չկա, որ մենք ինչ-որ ուզում ենք խանգարենք կամ եսիմ ինչ անենք, մենք մեր ժողովրդի հետ եղել ենք, ժողովրդի կողքին կանք, ասենք թե հիմա մենք կոալիցիային, ոչ թե կառավարություն, ոչ թե կոալիցիա եղել, համագործակցություն, որ այն ժամանակ հլը մինչև ընտրվելը, որ պետք է թղթի վրա գրեին, պայմանավորվեին Ալենն ու Մելքումյանը, ասենք պարոն վարչապետ Փաշինյան, մեզ պետ չի, մենք ասենք թե համագործակցենք, վստահությունն ա, առանց թղթի, առանց բանի, ոնց ցանկանաք ծանրությունը ձեր վրա, մենք էլ պատրաստ ենք օդկակար լինելու, աջակցելու, այսօր նույնպես, ոչ թե ես այսօր ինադ եմ անում, որ չէ, իմ ժողովրդի ցավը տանեմ, ավելի շատ եմ անում, հիմա գալիս են 18, 19, 20, 21-ին, պարոն Տարկյան, այստեղ նյուանս կա, իշխանությունը ասում է, եթե հիմա մենք օր առաջ չենք ազատվում հանրապետականներից և նոր ընտրություններ չենք անում, երկիրը զարգացնել չի լինում, տնտեսության մեջ ներդրումներ չեն ելնում, բարեփոխումներ չեն ելնում, եկեք օր առաջ ազատվենք, եղբայր, ազատվենք, հիմա եթե ասենք թե ասում են, այսքան մեր ներդրում ենք բերում, հիմա բերել ենք ասենք թե ներդրումներ 2 միլիարդի ներդրում պետք է անեն մեր երկրում, որ ասենք թե ծախսերը ես կատարել եմ, թուղթը ստորագրած ա, ասենք թե տրիկոտաժի քաղաք են կառուցելու, որը Սիրիան ամբողջ ապահով է, ասենք թե Եվրոպային, հիմա Սիրիայի վիճակը նայելով, որ 30-40 տարի չեն կարա կառուցեն, էլի պրոբլեմներ ա, ուզում են այստեղ ներդրում անեն, որ եկել են արևային պանելների, սրբիչի, ասենք տեղեկատվական տեխնոլոգիաների, բիտքոինի, որ մարդիկ ասենք թե անում են, հիմա
ինչ որ հոսքը կանգնել է։ Դե ասում են շուտ անենք, որ սկսվի հոսքը։ Մի ժոպե, դա ոչ թե հոսքը կանգնել է, ինչ որ օրենքի, որտեվ օրենքը խորհրդանը բոլոր պատգամավորներ կողմնակից են ներդրման զարգացման։ Եթե այսօր ճանապարհով երկու մեքենա գնում է, հիմա մեկը ասենք թե քո գործընկերներն են, կանգնացնում են, անտեղ իրար հետևից գնում են, կանգնացնում են, պարկացնում են ասֆալտին, մի հատ նկարելով, ինչ որ ցույց տալով, ինչ որ ասեն լավ, կարող եք արդեն գնալ։ Որ մարդը կգա, որ մարդ ունեն, այսօր աշխարհը նայում ես, պարկացնում ասֆալտին, ինչի համար։ Պետք է հանցած գործ լինի, ռեցիդիվիստ լինի, մարդասպան լինի, ճիշտ է թե ոչ։ Սովորական մարդին հիմա գնում ես, իրեք հատ մեքենա իրար հետ, ոչ կար խանգար, դա է խանգարողը։ Այսօր հիմնական խնդիրը, ես ուզում եմ ասել, պարոն վարչապետը այդ հակահեղափոխական մարդկանց իր թիմում պետք է մանգա։ Այսօր ինքը այսպես ասում, իր գլխավոր օգնականը Արսեն Գասպարյան, ինչ ասում, ասում է ինչ կապ ունի խորհրդանական ընտրությունների ներդրումների հետ։ Բացեք կարտացեք, բացեք կարտացեք։ Ես նորից եմ ասում, հիմա ես բերում եմ ամսի 18-19-20-ին 5000 ներդրող, որոնք մեր երկում փող են դնում, 5000 ուկի։ Դա եթե ուրանցներ տեղ լինի, կարող է ավելի շատ, հիմա կարող է քիչ լինի տեղերը, ավելի պակաս։ Եվ ամսի 26-27-28-ին աշխարհի տարբեր երկրներից գալիս են ներկայացնելու, որ ոլորտները, որը մենք կարանք, որա զարգացած չի, գումար դնելու, զարգացնելու, մենք այդ բոլորը տիրապետում ենք, եղբայր, մենք օդի մեջ բաներ չենք ասում։ Պարոն Նիկոլ Փաշինյան ասում է, ժողովուրդ ուզում է դեկտեմբերին։ Ժողովրդի ցավը տանեմ, ժողովուրդ ուզում է դեկտեմբերին, եթե ժողովուրդ ուզում է, ուրեմն մենք էլ ենք ուզում։ Մենք ասենք, թե այսօր այդպեսի խնդիր չունենք ժողովրդի հետ, ես ինչի համար եմ չարչարվում անում։ Ժողովրդի համար ես ապահված մարդ եմ, խնդիր չունեմ ոչ պաշտոնի, ոչ ասենք թե գումար վաստակելու, այլ ամեն ինչն էլ ուզում եմ լավ լինի, որ այսօր այդ հնարավորությունը, ծանոթությունը օգտագործենք, իրականացնենք, զարգացնենք, ծաղկացնենք։ Դա է ուզածը։ Իմ ժողովրդի ցանկությունից մի քայլ հետ գնացող չկա։ Նորից եմ ասում, ոչ թե դա խոսքեր են, ախ եղբայր, իմ ժողովրդի ցավը տանեմ, եթե ես գնում եմ հասարակ ոլորտ, որ մարդ ասենք թե գումար եմ տրամադրել, պարարտանյութ, ասենք թե դեղորյակ եմ տրամադրել, կարկտա հարվելա, մարդը չի կարատա, ասում է թե մի տարի հետաձգի, որ մեր խաղի գումարներից չվերցնեք։ Ասել եմ, ձեր ցավը տանեմ, եթե իրոք մարդու վիճակը սա է, ոչ թե ձևական բարեգործենք, վայչելա մյուս տարի, ասել եմ, իմ սրտին չի նստի, բոլոր հետ 500,000 դոլար ջնջեք, չեմ ուզում։ Ասել եմ, կամ նայում եմ հիմա այս տարի կարկտա հարվելա, էսա ցրտա հարվելա, բերքը շատ չի, հիվանդա, ինչ եմ ասել, 120 դրամ եմ ընդունել, ձեր ցավը տանեմ, 150 դրամ, գոնե մենակ թող, ես տուժեմ, իմ ժողովուրդը չտուժի, դա իրանց համար մեծ բան չի, թեթևակի ուշադրությունը, ոգևորվածությունը ու թեթևակի հարցի լուծումը իրանց գոյատևությունը պահելու համար։ Ես կյանքի գործի մարդ եմ, իմ ժողովրդ հետ եմ, իմ ժողովրդի կողքին եմ, ոչ մի բանով, ինչ որ ես արտոնություն ունենամ, ինչ ճիշտ հասկացեք, բոլորը հավասար են օրենքի առաջ, մարդկանց թուրիմացիան մեջ են դնում։ Ես նորից եմ ուզում ասել, ես նվիրյալն եմ իմ ժողովրդի, ոչ թե խոսքերով, իմ արածով, ինձ գործնեությամբ։ Ինչ քաղաքական քայլեր եք անելու հիմա։ Քաղաքական քայլերը ես հենց նոր ինքնաթիռից իջել եմ, տեսնելով այս մտահոգությունը ժողովրդին, հակահեղափոխական, դու հակահեղափոխական հեղափոխություններին պրծանք, հակահեղափոխական չի կարա լինի, ամոթ է։ Մարդիկ եթե ցայտոտի մեջ են ընկնում, ուրեմ իրանց հետին մտկերից են ընկնում, ձեզ պարզ ասեմ, ես պարզ ու մաքուր եմ, այլ կազմակերպել եմ, որ պետք է հանդիպումներ լինեն արտախորհրդանական բոլոր այն ուժերի հետ, ով հանդիպում չի ունեցել Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետ։ Թարմացնելու են, կյանքը շարժվում է, մենք չենք կարա ձեռներս ծալենք մյուսների պես, նստենք սպասենք, մենք ապրում ենք, ես ինձ լավ եմ ուզում, որ իմ երկիրը հզոր է, որ իմ ժողովուրդը զարգանում է, ժպիտ կա դեմքներին։ Այսինքն դուք հանդիպելու եք այն արտաք խորհրդանական ուժերի հետ, ովքեր չեն համագործակցել Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի հետ։ Չեն հանդիպել, չէ, իհարկե, ես իմ համար արտաք խորհրդանական ուժերի հետ հանդիպումներ իմ թիմակիցների հետ, նախապատրաստական աշխատանքներ եմ կատարելու խորհրդանական ընտրությունների համար, իհարկե։ Իրաց ցավն էլ տանեմ, ով կտա իր ձայնը, կտա, ով էլ չիտա, էլ իրաց ցավը տանեմ, ում էդ հույսակապում, ես ասում եմ, իրանք էլ ում էդ հույս են կապում, պարտավոր են պահանջելու ամեն ինչը,
Ես նորից եմ ասում, ժամանակը ճակերտները շատ չեն բացում։ Ես ասենք թե հզոր մարդ եմ, բանի մա ծաներ մարդ եմ, ինչ ճիշտ հասկացեք։ Ամեն ինչ ապացույցը ոչ թե խոսքերն են, արած գործերն են եւ քայլերն են։ Այսինքն, ա, դուք հակայեղափոխությունը չեք միացել։ Հանրապետականներ չեք համագործակցելու։ Լավ, դուք գիտեք, չէ՞, օրինակ 15 թվականի ինչ կատարվեց։ Էլ ո՞նց դրանց այդ ի՞նչն էր պատճառը։ Որ ես իմ ժողովրդի կողքին եմ եղել, իրենց պաշտոնները, ասածները չեմ համաձայնվել եւ տեսակ ինչ կատարվեց։ Գոնե չի կարելի, հասկանում եք, մարդուն անտեղի տեղը ինչ որ բաներ ասելու, բաներ վերագրելու, 15 թվականին իմ տեղը ով կարար դիմանար։ Կամ ինչ ասես առաջարկելին, բայց ես ընտրեցի իմ ժողովրդին, ես իմ ժողովրդի տեղը։ Ու ես իմ ժողովրդին չտարա առնա հեղության։ Ոչ թե իմ հետևից 3 հոգի, 10 հոգի, 20 հոգի գալու, ամբողջ ազգն էր, ամբողջ ազգը ոտքի վրա էր, իսկ դա հենց այնպես չէր կարա լինել։ Պարզա կհաղթեինք, բայց ինչով կհաղթեինք։ Պարոն Տարկյան, փաստացի դուք այլևս կոալիցիայի մաս չեք, հիմա ձեր քաղաքական դիրքորոշումը եւ աշխատանքի ձեր ինչպեսին առնելով։ Ուրեմն նույնը ավելի ուժեղ, ես ասենք թե այսօր հեղափոխության կողմնակիցն եմ, իմ ժողովրդի կողմնակիցն եմ եղել եւ այսօր ասում եմ ավելի շատ եմ անելու։ Հիմա որ ասում եմ 18-19-20-ին գալիս են 5000 հոգի, դա ասում եմ իմ երկրի իմ ժողովրդի համար։ Պատասխանատվությունը իմ վրա է։ Ես եմ իրենց ասենք թե այդ գարանտը եւ գալիս են 26-27-28-ին, որը դա գալիս են էլ մոտ մի 25 երկրներից համապատասխան ներդրումների համար, որ ոլորտները, որ ծրագրերը կազմեն եւ համապատասխան մարտի գան ներդրումների։ Ես ավելի շատ եմ արը, հիմա ասենք թե կառավարության մասին կազմում, հիմա չեն կազմում, իմ համար դա ոչ մի բան չի փոխի։ Ես այս երկրով ապրում եմ, իմ ժողովրդի ցավը տանեմ, ես տեսնելով, համատելով այդ քաղցությունը, հույրասիրությունը իմ ժողովրդի, իմ ուզածը որ նա դեմքին ժպիտ լինի։ Ու իրենց այն ժպիտը իմ ժողովրդի, որ հեղափոխությունից հետո եղել է, ես առաջորդն եմ ասը, մեր ուզածը, որ դա միշտ այդ ժպիտը լինի, ոչ թե ժպիտը լինի այդ հույսով հավատով մարի, եւ ուզում եմ այդ ժպիտը հարատև լինի, ոչ թե մենք կարանք մեր ժողովրդին խոսքերով, ասելով, կերակրենք, պահենք, դա թող տևի 6 ամիս, թող 6-ը մի տարի էլ տևի, բայց այդ ժողովուրդը ամեն ինչը տեսնում է, պետք է քայլ-քայլի հետ, քայլեր կատարվեն, որ ժողովուրդը դա իր առօրյայում, ապրելակերպում, երկրի հզորացման, տնտեսության զարգացման եւ իր ապրելակերպի մեջ դա ազգա։ Իսկ ես դա ուզում եմ, որ դա ազգա։ Շնորհակալություն, պարոն Խնդրեմ։ Հաղորդման հովանավորն է Vivaro, տարածեք հաճույքի համար։ 100 միլիոն դրամ Vivaro-ի GT եւ Betconstruct խաղերի անվճար մրցաշարերում։ Ամենօրյա մրցաշարում յուրաքանչյուր առաջին տեղը զբաղեցնողը կստանա 1 միլիոն դրամից ավելի գումար։ Օրական խարկով գումարը 3 միլիոն 400,000 դրամ։ Ամեն օր 10% cashback։ Եվ վերջապես, գլխավոր մրցանակը նոր Nissan Terrano ավտոմեքենա։ Մանրամասները vivaro.am կայքում։ Մամ ջան, վերջ, շուտով կմիանամ ձեզ։ Տղեր եկեք, միացեք։ Աղջիկս է զանգում։ Ահա, միացանք։ Մամ ջան, պապ ջան, ոսենք արդեն։ Միացանք։ Ժողովուր ջան, դուք էլ միացեք։ You come! Միացում! You come! Միացեք շարժական հեռախոսակապի ունիվերսալ ծառայությանը եւ ստացեք մինչեւ 2 անգամ շատ ինտերնետ։ Իսկ ներառված ռոպեները սպառելուց հետո անսահմանափակ զանգեր You come շարժական ցանցի ներսում։ You come, միավորող կապ բոլորի համար։